Thank you very much. Prime Minister De Croo, Director General Grossi, Excellencies, ladies and gentlemen. Հայաստանը որպես միջուկային էներգիայի արտադրությանն ապավինող պետություն ամուր կանգնած է այն կոնսենսուսի հետևում, որ միջուկային էներգիան անփոխարինելի է կլիմայի փոփոխության դեմ պայքարում։ Հայաստանը ճանաչում է միջուկային զենքի չտարածման մասին պայմանագրի բոլոր մասնակից պետությունների անոտարելի իրավունքը, զարգացնել այն խաղաղ նպատակներով առանց խտրականության և քաղաքական խոչընդոտների։ Հայաստանը հպարտությամբ է միացել COP28-ում ընդունված պատմական որոշմանը, որը ցածր ածխածնային էներգիայի այլ աղբյուրների հետ մեկտեղ միջուկային էներգիան ճանաչեց որպես կլիմայի փոփոխության լուծումներից մեկը։ Միջուկային էներգիան մեր ռազմավարության անկյունաքարն է, որն ապահովում է ինչպես մեր երկրի էներգետիկ անվտանգությունը, այնպես էլ կլիմայի փոփոխության մեղմացումը։ Մենք ողջունում ենք գլխավոր տնօրեն Գրոսիի ջանքերը միջուկային էներգիան կլիմայի փոփոխության մեղմացման ուղված բարձր մակարդակի քննարկումների առաջին պլան հանելու համար։ Հայաստանի համար միջուկային էներգիան կարևոր դեր է խաղում եւ օգնում է Փարիզի համաձայնագրով ազգային մակարդակով սահմանված գործողությունների իրագործմանը։ Հայաստանը հիմնվելով նման փորձի եւ սահմանված առաջնահերթությունների վրա որոշել է երկարացնել իր ատոմակայանի շահագործման ժամկետը 2026 թվականից մինչեւ 2036 թվականը։ 2023 թվականի դեկտեմբերին Հայաստանի կառավարությունը հավանության է արժանացրել հայկական ԱԷԿ-ի շահագործման ժամկետի երկարաձգման ծրագիրը։ Մենք պարտավորվում ենք ժամանակին և համարժեք միջոցառումներ իրականացնել կապված կառավարման և անվտանգության պատշաճ բարելավման հետ, գործընկեր պետությունների հետ համագործակցությամբ և գործակալության ուղղորդմամբ։ Այս երկարաձգումը ամուր հիմք կդնի նոր էներգաբլոկի սահմանացման համար ՀԱԵԿ-ի երկարացված շահագործման ժամկետի ավարտից հետո, ինչը մեր վերջնական նպատակն է։ Այս առումով Հայաստանը հանձնարարու է ինչպես ատոմային էներգիայի միջազգային գործակալության, այնպես էլ գործընկեր երկրների հետ ծերտ համագործակցության խթանմանը և փորձի կիրառմանը ներկայիս էներգաբլոկի փոխարինման օպտիմալ լուծումը գտնելու համար։